նակալություն։ Սիրելի հայրենակիցներ, մենք հստեյության պատմական շատ կարևոր շրջափուլում ենք եւ արժե որ պեսի մենք հետ հայաց նաեւ ամփոփենք մեր անցած ճանապարը, նաեւ հավական բարդության պատճառները կարողանանք գնահատել ինչու համարեր պարտությունը եւ ինչու մենք չկարողացանք հուսափել այդ պարտությունից պարտությունը հնարավոր էր որովհետեւ հնարավոր դարձավ որովհետեւ մենք ցեյցեյցյան չունեցանք տեսական թե ինչպես են մեր երկրում տերև ունենալու փոփոխությունները բարձվեցին արտաքին ուժերի ազդեցությունների եւ դրա հետեւանքով իշխանության եկած քաղաքական ուժի անջարության եւ բախերի պատճառով այս բոլոր vtանկներն այսօր էլ հայաստանում կան բայց Միևնույն ժամանակ կա հստակ աջակցության մեծ մասի կողմից, որ մեր երկրում արմատական բարեփոխումները պետք է շարունակվեն եւ առաջիկա ընտրությունները այդ կարեւոր աջակցամի մասն են։ Առաջիկա ընտրություններում իմ գլխավորած քաղաքական գործակցությունը հանուն հանրապետության գործակցությունը մեր քուսակցյան գլխավոր նպատակը այս ուղերձը հանրությանը հասցնելն է գործող իշխանության բացթողումների անկարողության անճարրության հետևանքով երկիրը այս վիճակին հասցած պատճառները վերացնելու անզիջում առաքելությամբ անցած առնվազն 25 տարվա բռնազավթված իշխանությունը իրավակաղակական գնահատական տալը մեզ համար լինելու է անգյունակարային Կանիդեր համակարգային գնահատական չի տրվել անցիալի քրյական ռեժիմի կողմից պետության զավթմանը, տնտեսական, կրթական, գիտական, տվյալական, քաղաքական, սոցիալական, բնական ռեսուրսների անվտանգության եւ այլ բնագավառներում համակարգային լուծումների փոխարեն հատային խնդիրների լուծման ուղղությամբ քայլերը հանդիպելու են ամբողանդակ դիմադրության, գնահատականի չստացածների եւ նրանց հպատակների կողմից։ Երբ պետության 20-25-ամյա բռնազավակ մանաչիտրվում իրավակայական գնահատական երբ ազգակորցան կուսակցություներին եւ նհարապար գլուխներից յուրաքանչյուրին չի առաջադրվում պետության բռնազավթման մեջ անհատական մեղավորության վերաբ, վերաբերյալ իրավական հետևանք առաջացնող քաղաքական գնահատական տեղի ունենում այն ինչի ականատես ենք այսօր հայաստանը սփանաց հարստահարած գեղեկած նախքին պաշտոնյաները զինվորականները ազգային անվտանգության այսպես կոչված ծառայողները դուրս են գալիս սեփական պետության եւ ժողովրդիդեմ պետությունն ու պետականությունը փրկողների պատմուճանը հակած Մարտի կողքեր հետևողականորեն բանակից վերացրել են հետախուստությունը, ռազմավարական պլանավորումը, ովքեր եղել են բանակում գողական բարքերի հովանավորները, ովքեր անձնական պատասխանատվություն են կրում բանակում ինքնասպանությունների եւ սպանությունների համար, ովքեր vorakial եւ արդիական զորամաս եւ ճրամատ կառուցելու փոխարեն անձնական հարստացում են դիզել, ովքեր արդիական եւ նոր սպառազինություն ձեռքբերելու փոխարեն բանակի վզին փաթաթել են եւ հովանավորել աշխարհի մի շարք երկրների կողմից հետախուզման մեջ գտնվող հանցագործներին և թույլ տเวล որ այդ մարտիկ բանակում որոշում կայացնեն Ասգային անվտանգության ծառայողները, ովքեր 25 տարի երկրում արտակին վտանգներ չեզոքացնելու, դրանց դեմ արchunավետ պայքար մղելու փոխարեն вороոքել են ներերկային անհանդուրժողական մտնոլորտը, նրանք ովքեր թույլ են տվել, որ երկրում հոկտեմբերի 27-ը ունենա, ապրիլի 12-ը ունենա, այս շենքը ծառայի որպես զորամաս։ Նրանք ովքեր համար գլխավոր դատախազի իսպանությունը, ռազմական ոստիկանության պետի իսպանությունը, ներքին գործերի փոխնախարարի իսպանությունը վարչապետի ազգային ժողովի նախագահայի իսպանությունը եւ փոխնախագահների իսպանությունը վարչապետի ու մյուսների Ա, ճեզոքացումը ստեյության քաղաքական դաշտից ոչ թե հրաժարականի, այլ պաշտոնի առաջխաղացման առիթ են դարձել։ Պետք է ընդ միշտ մերժեն եւ դուրս շպրտվեն քաղաքական դաշտից։ Նրանք ովքեր ամեն ինչ արել են, որ Հայաստանում առնվազն 25 տարի նորմալ ընտրություն տեղի չունենա, որ երկրում հեղափոխությունը դառնա իշխանությունը փոխելու միակ հնարավորությունը։ Նրանք ովքեր առնվազն 98 թվականից սկսած բոլոր համապետական ընտրություններում 100 հազարավոր ձայներ են հավելագրել համապետական արա� անդրություններում հիշեք እንդ միշտ թաղելեք հույսը որ կարող եք երբևէ հավակնել որևէ դերակատարության մեր ժողովրդի եւ պետության կյանքում Անակ